Միջմարզային ուղևորափոխադրումներից բողոքները նոր չեն բովանդակային առումով անփոփոխ։ Մեքենաները հին են, քիչ են, չվացուցակներն էլ անկանոն։ Կապի և տրանսպորտի նոր փոխնախարարը խնդրի կարգավորման համար նախ հանրային քննարկումներ է սկսել։ Պատրաստ է լսել և ուղևորափոխադրողներին, և բողոքող քաղաքացիներին, նաև շահագրգիռ հասարակական կազմակերպություններին։ Առաջին հանդիպումը հուլիսի 17-ին էր Արարատի մարզի ներկայացուցիչների հետ, հաջորդ օրը Արմավիրի, դրական փոփոխություններ արդեն կան։ Որոշ հատվածներում մեքենա են ավելացրել, այսինքն նախնական խնդիրը այդպես են լուծել, մեքենան ավելացրել, որպեսզի հերթեր չգոյանան։ Միջմարզային ուղևորափոխադրումների հետ կապված հիմնական խնդիրը չվացուցակներն են, որոնք վերանայման կարիք ունեն։ Ուղևորահոսքն ավելացել է, բայց քաղաքացիներին շարունակում է սպասարկել 5 կարգով։ Հիմնականում 20-25-30 րոպե հաճախականությամբ է աշխատում Արարատի, Արմավիրի մարզերից դեպի մայրաքաղաքությունը սպասարկող հանրային տրանսպորտը, մինչդեռ առավոտյան ժամերին ուղևորահոսքը մեծ է։ Մենք որոշել ենք, որ նման դեպքերում բաց թողումը կատարել հա երկու մեքենայով, ոչ թե ենթադրենք շվացուցը կլինի 20 րոպե ինտերվալով, այլ լինի 5 րոպե ինտերվալով։ Մենք ոչ թե այս պահին տալիս ենք խնդիրներին ամբողջությամբ խորքային լուծումներ, այլ այսպես կոչված կենցաղային լուծումներ ենք տալիս, այսինքն որ քաղաքացին նորմալ կարողանա տեղափոխվի, նորմալ ժամի հա հասնի աշխատանքի կամ դասի, և նորմալ ժամի կարողանա վերադառնալ տուն ու նորմալ պայմաններում։ Ռազմաչարչար խնդրի համակարգային լուծումն ակնկալվում է մոտ 1 տարուց, երբ կներդրվի միջմարզային միասնական երթուղային ցանց։ Պետք է գործի 1 միասնական ծրագիր, և այդ միասնական ծրագրով ցանկացած վայրից կարելի է ըստ ծրագրով արդեն տեսնել, ենթադրենք Կապանից ինչպես տեղափոխվել Գյումրի, և որ ճանապարներով են անցնելու, որտեղ կան կայարաններ կամ կանգառներ եւ այլն։ Այսինքն այդ ընդհանուր ցանցի կարգավորումը նույն արդեն ենթադրում է ավտոբուսների ներդրում կախված ուղևորահոսքից։ Իրավիճակը վերին լարսում տրանսպորտային ոլորտի այս շրջանի քննարկվող թեմաներից մեկն էլ սա է։ Հերթեր կան, բայց կողմնապահություն չկա, վստահեցնում է փոխնախարարը։ Տուրիստական թեժ սեզոն է, կուտակումներն էլ սահմանային անցակետերում, դրա հետևանք Վրաստանից Ռուսաստան ձգվող հատվածում ձգձգումներ չկան։ Ռուսական կողմից կուտակումները տատանվում էին 5-7 կիլոմետր շառավղով, հիմա իրավիճակը կանոնակարգվում է։ Քաղաքական ենթատեքստ պետք չեմ փնտրել, չկան այլ երանգներ, մի գուցե պատահեն զուտ աշխատանքային մի փոքր թերացումներ տեխնիկական մասով, սակայն թե վրացական կողմը, թե ռուսական կողմի իշխանությունները երկուստեք մեր դեսպանների և հյուպատոսի միջոցով մեզ հավաստիացնում են, որ ամեն ինչ կարգին է վերահսկելի, և դա ստանդարտ իրավիճակ է։ Վրացական կողմն արագ փչացող ապրանք տեղափոխող հայկական բեռնատարներին արտահերթ է սպասարկել, ռուսական կողմն իրանցակետերում կարգավորումները կազմակերպում է այնպես, որ մեքենաների թողունակությունը մեծանա։